Բարի օր, ուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վերջին օրերին Արցախում իրադրության որոշակի լարում կա։ Այս մասին այսօր կառավարության նիստում փոսել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շեշտելով Արցախի բնական գազ մատակարարող խողովակաշարի խափանման հանգամանքը։ Արդեն երրորդ օրը արցախցիները զրկված են գազից։ Բաքուն, որի վերահսկողության հատվածում վթարված հատվածը չի թույլատրում վերանորոգման աշխատանքներ իրականացնել։ Արցախի պաշտպանության բանակն էլ առավոտյան հաղորդեց, որ 3 օրվա ընթացքում և ամբողջ գիշեր Ադրբեջանի զինուժը պարբերաբար խախտել է հրադադարը։ Վերակոցները հատկապես պարբերական են դարձել սահմանային Խրամորդ գյուղի ուղությամբ, որտեղ Խառավոտյան իր տան բակում խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Խրամորդում առավոտից դարձյալ ականանետի արկեր են պայթում։ 5-րդ ալիքի Արցախի թղթակիցն է ֆիքսել պայթյունի պահը, որի հետևանքով վիրավորում է ստացել Խրամորդի բնակիչ Սուրեն Բաղրյանը։ Դեղը գրել հավերտ խալա։ Վնասվալըք։ Սուրեն Բաղրյանն այժմ Արցախի Հանրապետական հիվանդանոցում է, վեգորային վիրավորումը մեջքի շրջանում է, այն արդեն հեռացվել է։ Բաղրյանը մեզ պատմեց Առավոտյան բակում գործեր անում, մի քանի ժամ ադրբեջանցիները լռել էին, Առավոտյան գյուղի ուղղությամբ արձակված հենց առաջին արկի բեկորն է իրեն հասել։ Աշխատանքի տեղն էլ երևի 9-30 երևի, կամ 25 կամ 30-ն էր, ինձանից աշխատանքի տեղ ալի առաջել ես կինամ, հետևել ես կինամ, գործ շարման մեջ եմ լան, ու մին երևի 2-3 մետրի վրա հավեր են տեղն անգալ։ 3-3-ից ողջ գիշեր միայն Խրամորդի ուղղությամբ ադրբեջանական կողմը ականանետի 23 արկ է կիրառել։ Երեխաներին կանանց մեծ մասին տղամարդիկ տեղափոխել են գյուղից, պատմեց Խրամորդցի Հասմիկ Անդրյանը։ Գիշերը ուսուցիչները բոլորը սկզմակերպված իրար զանգեցին ու ասացին, որ երեխաները գյուղից հանում ենք, որովհետև ներքևում շարժ ենք նկատել, արդեն թուրքերի խփած գնդակները շատ մոտ էր, տների բենը տանիքներին էր ընկնում, այդ բեկորները դրա համար էլ իրար նայելով բոլորս մեկ-մեկին իրար զգուշացնելով երեխաները վերցնիք ու դուրս եկան գյուղից, բայց տղամարդիկ նորից հետ տարան ու այս պահին էլ տղամարդիկ գյուղում են, ինչքան հնարավոր լինի պիտի պահենք, էլ գյուղը չտանք։ Գյուղում դպրոց մանկապարտեզ այսօր չի գործել, ասաց ուսուցչուհի Անդրյանը։ Ուսուցիչները 2 տղամարդ, 1 կին ուսուցիչ դպրոցում են, միջև այս պահն էլ դպրոցում են, որովհետև իրար հետ կապ ունենք, խոսում ենք, բայց դպրոց ուրիշ ոչ մեկը չի գնացել։ Վերջին շրջանում Արցախի սահմաններն անհանգիստ են, երրորդ օրն է նաև արցախցիները ամբողջությամբ զրկված են գազից, վթարվել է մայրուղային գազատարը, ադրբեջանական կողմը մինչև այժմ թույլ չի տալիս մոտենալ վթարի տեղանքին, որ իրենց հսկողության տակ է։ Այսօր երեկոյան Արցախի խորհրդարանը արտահերտ նիստ կհրավիրի ստեղծված իրավիճակի քննարկման օրակարգով, արտգործնախարարությունը անվտանգության խորհուրդը հայտարարություններ են տարածել։ Հրադադարի խախտման թշնամական գործողությունների թիրախ է ընտրված խաղաղ բնակչությունը, նպատակ ունենալով առաջացնել խուճապ։ Սադրանքների հետագա զարգացումները կասեցնելու նպատակով անվտանգության խորհրդի գրասենյակը համագործակցում է Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հետ, ձեռնարկվում են անհետաձգելի միջոցներ հակառակորդին ստիպելու հավատարիմ մնալ կրակի դադարեցման պայմանավորվածություններին։ Անվտանգության խորհրդի գրասենյակը հայտարարության մեջ նաև հերքել է ադրբեջանական հարթակներում տարածվող տեղեկությունները, թե ռուս խաղաղապահ զորակազմը ուժերի մի մասը դուրս է բերում Արցախից Ուկրաինա տեղափոխելու նպատակով։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի արդիվ Փարիզ հրավիրված Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բավականին հաջող է գնահատում իր այցը Ֆրանսիա։ Օրակարգը բազմաշերտ էր, քննարկվել են տնտեսական կապերը ակտիվացնելու ուղղությունները, Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը եղել է առանցքային թեմաներից մեկը։ Վարչապետ Փաշինյանն այսօր չցանկացավ գնահատական տալ Հայաստանի ու Արցախի ուղղությամբ Ադրբեջանի չդադարող կրակոցներին։ Հայաստանի ու Արցախի սահմանները վերջին օրերին ադրբեջանական կրակի տակ են։ Այսօրվա կառավարության նիստում Հայաստանի ղեկավարը հպանցիկ անդրադարձավ հարցին։ Այս պահին գնահատականներ չտանք, պարզապես արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ և փորձենք կենտրոնանալ խնդիրները լուծելու ուղղությամբ։
Երասխի ուղղությամբ Ադրբեջանը գրակում էր 3 օր առաջ, որի հետևանքով հայ զինծառայող զոհվեց, մեկն էլ վիրավորվեց։ Երրորդ օրն է ամբողջ Արցախում գազ չկա։ Ադրբեջանցիները պահանջում են արցախցիները լքեն խրամորթը, գյուղի ուղղությամբ գրակում են ականանետերից։ Ադրբեջանը կամ հերքում է, կամ էլ հայկական կողմին է մեղադրում։ Նա վերջին օրերին մենք հատկապես Արցախում իրադրության որոշակի լարում ունենք, ինչը ընդգծվում է նաև Արցախին բնական գազ մատակարարող խողովակաշարի խափանմամբ։ Այս պահին, սակայն, ես որևէ ավելյալ գնահատական տալու ձեռս կմնամ, այլ քանզի մենք Արցախի իշխանությունների և մեր գործընկերների միջազգային հետ աշխատում ենք, Հայաստանի ղեկավարը զոհի ու վիրավորի մասին ոչինչ չասաց։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի սանձազերծած պատերազմի հետևանքով Հայաստանում ու տարածաշրջանում հնարավոր լարվածության մասին երեկ Փարիզում հայ-ֆրանսիական համատեղ համաժողովում խոսեց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Մենք այդ մասին խոսել ենք պարոն վարչապետի հետ, քանի որ այն, ինչ տեղի է ունենում այսօր Ուկրաինայում, ակնհայտորեն անհետևանք չէ մնացած տարածաշրջանի համար և անհետևանք չէ Հայաստանի ու ամբողջ տարածաշրջանի համար, հետևաբար մենք ծայրաստիճան աչալուրջ ենք։ Այժմ պատերազմ այստեղ է և ես այստեղ ընդգծում եմ։ Պատերազմը, որը վերադարձավ եվրոպա-ռուսական ագրեսիայով, չպետք է պատճառ դառնա, որ մենք մոռանանք մյուս պատերազմները և անկայունության մյուս վայրերը։ Եվ նաև այդ է պատճառը, որ ես կարծում եմ շատ կարևոր է այսօր անցկացնել այս միջոցառումը, այս հանդիպումները և շարունակել առաջ շարժվել, քանի որ իրավիճակը մնում է անչափ մտահոգիչ։ Ֆրանսիայից վերադարձած Փաշինյանը պատրաստվում է ապրիլին մեկնել Ռուսաստան։ Այսօր կառավարության նիստում նա կարևորեց, որ ռուսաստանյան այցը բարձր մակարդակով կազմակերպեն։ Այդ այցի նախապատրաստական փուլում ենք և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ այցը նույնպես բարձր մակարդակով և բովանդակությամբ, հարուստ բովանդակությամբ ընթանա։ Անտալիայում ավարտվել են շուրջ 1.5 ժամ տևած Ռուսաստանի և Ուկրաինայի արտգործնախարարների բանակցությունները, որ տեղի ունեցան Թուրքիայի միջնորդությամբ։ Ավելի քան 2 շաբաթ շարունակվող պատերազմի պայմաններում ցա կողմերի առաջին ուղիղ շփումն էր։ Հանդիպումից հետո Լավրովը և Կուլեբան հայտարարություններով են հանդես եկել, պատասխանել լրագրողների հարցերին։ Ուկրաինան չի հանձնվել, չի հանձնվում և չի հանձնվելու Անտալիայում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ գրեթե 1.5 ժամ շարունակված բանակցությունների ավարտին հայտարարում էր Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան։ My impression is that Russia is not in a position at this point. Իմ տպավորությամբ այս պահին Ռուսաստանն ի վիճակի չէ հրադադար հաստատել նրանց ցանկությունն է, որ մենք հանձնվենք։ Նրանք, սակայն, դա չեն ստանա։ Ուկրաինան ուժեղ է, Ուկրաինան կռվում է, Ուկրաինան տապալել է Ռուսաստանի սկզբնական պլանները։ Մենք պատրաստ ենք հավասարակշռված դիվանագիտական լուծում գտնել այս պատերազմին վերջ տալու համար, սակայն մենք չենք հանձնվի, պնդում էր Ուկրաինայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Balanced diplomatic solutions to put an end to this war, but we will not surrender. Անկարայի նախաձեռնությամբ կազմակերպված այս հանդիպումից առաջ, որին ի դեպ մասնակցում էր նաև Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, Կուլեբան խոստովանում էր, որ պաշտոնական Կիևը Լավրովի հետ հանդիպումից մեծ սպասելիքներ չունի։ Ռուսաստանի արտգործնախարարի խոսքով էլ ուկրաինական կողմն այսօրվա բանակցությունների ընթացքում հերթական անգամ անդրադարձել է Զելենսկի Պուտին դեմ առդեմ հանդիպման կազմակերպման անհրաժեշտությանը։ Всем хорошо известно, президент Путин никогда не отказывается от контактов. Բոլորն էլ քաջատեղյակ են, որ նախագահ Պուտինը երբեք չի հրաժարվում շփումներից։ Մենք պարզապես ցանկանում ենք, որ այդ շփումներն ինքնանպատակ չլինեն։ Դրանք պետք է ֆիքսեն շատ կոնկրետ պայմանավորվածությունների ձեռքբերումը։ Մենք այսօր այդ թեմային անդրադարձանք և հաստատեցինք, որ Ռուսաստանի նախագահը Զելենսկու հետ հանդիպումից չի հրաժարվում։ Հուսով եմ, որ մի օր գուցե նման հանդիպման անհրաժեշտություն և ծագի դրա համար, սակայն պետք են նախապատրաստական աշխատանքներ իրականացնել, որոնք ծավալվում են Բելարուսում ընթացող բանակցությունների շրջանակներում։ Այդ բանակցությունների 3 փուլ արդեն կայացել է, մեր կոնկրետ առաջարկները ներկայացվել են ուկրաինական կողմին և նրանք մեզ խոստացել են, որ կլինեն հստակ պատասխաններ, այսօր Անտալիայում հայտարարում էր Սերգեյ Լավրովը։ Յանանամ обещала, что будут предельно конкретные ответы. Мы ждём. Հիշեցնեմ, որ առաջարկները կամ պահանջները, որոնց մասին խոսում է Ռուսաստանի արտգործնախարարը, 3 են. Ուկրաինայի չեզոք կարգավիճակի ամրագրումն ու ապառազմականացումը,
Ղրիմի ճանաչումը որպես Ռուսաստանի անբաժան մաս, ինչպես նաև Դոնեցկի և Լուգանսկի ինքնաարճակ հանրապետությունների անկախության ճանաչում Կիևի կողմից. Կրեմլը խոստովանում է Ուկրաինայում պատերազմին մասնակցում են նաև ժամկետային ծառայողներ։ Այս տեղեկատվությունը դեռ մի քանի օր առաջ Ռուսաստանի պաշտոնատարայրերը հերքում էին, մինչդեռ Ուկրաինայի ներկայացրած փաստերը ստիպեցին Ռուսաստանին խոստովանել։ Սկանդալային այս տեղեկատվության բացահայտումից հետո արդեն շրջանառվում են լուրեր, թե Պուտինի և պաշտպանության նախարար Շոյգուի միջև տարաձայնություններ կան։ Գերեվարված ռուս ժամկետային ծառայողների մասին համացանցում հայտնված տեսանյութերի ֆոնին Մոսկվան երեք ստիպված էր խոստովանել։ Այո, իսկապես, Ուկրաինայում պատերազմին մասնակցում են նաև ժամկետային զին ծառայողները։ Մինչդեռ ընդամենը մի քանի օր առաջ Վլադիմիր Պուտինը հավաստիացնում էր, թե Ուկրաինայի դեմ պատերազմին շարքայինները չեն մասնակցում և չեն մասնակցելու։ Подчеркну, в боевых действиях не участвуют и не будут участвовать солдаты, проходящие срочную службу. Սա թերևս ամենամեծ սկանդալն է ռուսական քաղաքական էլիտայում Ուկրաինայում դեռ երկու շաբաթ առաջ սկսված պատերազմից ի վեր։ Անդրադառնալով դրան, երեկ Կրեմլի խոսնակը հավաստիացրել է, թե Պուտինը բանակի գերագույն գլխավոր հրամանատարը այս ամենից տեղյակ չի եղել։ Պեսկովը պնդել է, թե նա ռազմական գործողության մեկնարկից առաջ բոլոր հրամանատարներին հրահանգել է կտրականապես բացառել ժամկետային զին ծառայողների ներգրավումը Ուկրաինայի տարածքում որևէ առաջադրանք կատարելու համար։ Սկանդալից հետո ըստ Պեսկովի Պուտինը հանձնարարել է զինվորական դատախազությանը պարզել, թե ինչպես են ոչ պրոֆեսիոնալ զինվորականները հայտնվել մարտական գոտում։ Պաշտպանության նախարարությունն իր հերթին խոստովանել է, թե չնայած Պուտինի ու Կրեմլի հավաստիացումներին, Ուկրաինայի դեմ ռազմական գործողությանը նաև ժամկետային զին ծառայողներ են մասնակցում։ Գերատեսչության հավաստմամբ այս պահին նրանք արդեն դուրս են բերվում մարտական գործողությունների գոտուց։ Իշխանական վերնախաղում ի հայտ եկած այս տարաձայնությունը նոր թափ են հաղորդել ռուսական աղբյուրներում շրջանառվող տեղեկություններին, թե նախագահ Պուտինի և պաշտպանության նախարար Շոյգուն հակասություններ ունեն։ Այդ աղբյուրները մասնավորապես պնդում են, թե Պուտինը Շոյգուին է մեղադրում Ուկրաինան արագ գրավելու ծրագիրը տապալելու մեջ։ Անդիմադիր գործիչներն ու վերլուծաբաները նույնպես կարծում են, թե Շոյգուն այսօր շատ հարմար թեկնածու է քավության նոխազ դարձնելու համար։ Նա, ինչպես հարցումներն են վկայում, բարձր վարկանիշ ունի և մեծ քաղաքական դերակատարում, ուստի նրան պատժելով Պուտինը կարող է մեղքի իր բաժինը նրա ուսերին դնել և արդարանալ, թե իրեն սխալ են զեկուցել։ Ադրբեջանի նախագահը Թուրքիայի նախագահի հերավերով այսօր աշխատանքային այցով Անկարայում է։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ երկու առաջնորդների հանդիպման նորակարգում կլինի ուկրաինական ճգնաժամը, Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը, այլ ընտրանքային էներգետիկ ուղիների թեման, տարածաշրջանային և միջազգային այլ ուշագրավ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։ Ռուսական ուժերը երեք ռմբակոծել են շրջափակման մեջ գտնվող Մարիուպոլի ծննդատան և մանկական հիվանդանոցի շենքը, հաղորդում է ուկրաինական կողմը, ցուցադրելով ռմբակոծության հետևանքները. Եռահարկ շենքը խիստ վնասվել է, ներսում փլատակներ կան, հաղորդվում է վիրավորների մասին։ Կրեմլը հերքում է ռուսական ուժերի կողմից քաղաքացիական հաստատությունների թիրախավորումը։ Սպիտակ տունը դատապարտել է հարձակումը, այն համարելով բարբարոսություն։ Սպիտակ տան մամուլի խոսնակ Ջեն Փսակին ասել է. Սարսափելի է տեսնել ռազմական ուժի գիրառման նման բարբարոսություն ինքնիշխան երկրում անմեղ քաղաքացիներին հետապնդելու համար։ Ուկրաինական կողմի տվյալներով փետրվարի 24-ից ի վեր ռուսական ուժերի հարձակումների հետևանքով 67 երեխա է զոհվել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին երեկվա հեռուստաելույթում ասել է, որ ռուսական ուժերի ռմբակոծություններից ոչնչացվում են հիվանդանոցներ, դպրոցներ, եկեղեցիներ, տներ, սպանվում են խաղաղ բնակիչներ և երեխաներ։ Ավիաբոմբա նա пологовий будинок – це остаточний доказ, доказ того, що відбувається геноцид українців.
Ծննդատան ռմբակոծությունը դրա վերջին ապացույցն է, ապացույց, որ տեղի է ունենում ուկրաինացիների ցեղասպանություն, ասել է Զելենսկին։ Խաղաղ բնակիչներին տարահանելու գործողությունների մասին նա ասել է, որ իշխանությունները մարտի 10-ին ևս պլանավորում են 6 ճանապարհներ բացել նրանց տարահանելու համար, ուշադրության տակ են լինելու ծանր հրետակոծությունների տակ գտնվող Իզյումն ու Մարիուպոլը։ Զելենսկին հայտնել է, որ մարտի 9-ին 3 քաղաքներից հումանիտար միջանցներով դուրս է բերվել 35,000 մարդ։ ԱՄՆ-ի ներկայացուցիչների տունը մարտի 9-ին քվեարկել է Ուկրաինային ավելի քան 16 միլիարդ դոլարի հրատապ աջակցություն տրամադրելու օգտին ռուսական ուժերի դեմ պայքարում։ Օգնությունը նախատեսված է Ուկրաինայի զինված ուժերը ամրապնդելու և քաղաքացիական անձանց հումանիտար աջակցություն հատկացնելու համար, այդ թվում ուկրաինացի փախստականներին։ Մակի տվյալներով ռուսական ներխուժումից հետո ավելի քան 2 միլիոն մարդ հեռացել է Ուկրաինայից։ Ռուս-ուկրաինական պատերազմում կողմերը հաղորդում են միայն հակառակորդի կորուստների մասին, լռելով կամ հազվադեպ խոստովանելով սեփական կորուստները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը չորեքշաբթի օրը հայտնել է, որ փետրվարի 24-ից ի վեր հարվածել են Ուկրաինայի 2814 ռազմական օբյեկտների, շարքից հանել են Ուկրաինայի 11 ռազմական օդանավակայան, 13 հրամանատարական կետ և կապի կենտրոն, 139 հրետանազենիթային համակարգ, 104 բազմակի արձակման հրթիռային կայան, 974 տանկ և զրահամեքենա, 727 զինվորական մեքենա, 97 անօթաչու թռչող սարք։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը նույն օրը ներկայացրել է իր տվյալները։ Ոչնչացվել է ռուսական 1070 զինվորական մեքենա, 317 տանկ, 120 հրետանային համակարգ, 28 հակաօդային պաշտպանության համակարգ, 49 օդանավ, 81 ուղաթիռ, 3 նավ, 6 տասնյակ վառելիքի ավտոցիստերներ և 3 անօթաչու թռչող սարք։ Անկախ աղբյուրներից ոչ ռուսական, ոչ ուկրաինական կողմի հայտնած տվյալները հնարավոր չէ ճշտել։ Ուկրաինայում ընթացող պատերազմի և այլ կարևոր թեմաների մասին վերջին նորությունները կարող եք ստանալ հետևելով fazatutyun.am կայքին և մեր սոցիալական ցանցերի էջերին։ Լրատվական հաջորդ թողարկմանն էլ հետևեք ժամը 18:00-ին։